Ամերիկյան Սենթ Լուիսի շախմատի կայծակնային մրցաշարում Հայաստանի ներկայացուցիչ Լևոն Արոնյանը չխնայեց նույնիսկ իր հայրենակից աշխարհի 13-րդ չեմպիոն Գարի Կասպարովին։ Վերջինս ընդհանուր առմամբ 60 ցուցանիշներ արձանագրեց կայծակնային մրցաշարում, երկու հաղթանակի դիմաց 6 պարտություն։ 12 տարի առաջ նա հայտարարեց շախմատիստի պրոֆեսիոնալ կարիերան ավարտելու մասին և մտավ քաղաքականություն։ Սենթ Լուիսի արագ և կայծակնային շախմատի մրցաշարերը նրա առաջին պաշտոնական մրցելույթն էին։ Պաշտոնական մրցաշարերում Լևոն Արոնյանի և Գարի Կասպարովի ճանապարհներն առաջին անգամ խաչվեցին ամերիկյան այս քաղաքում։ Սենթ Լուիսի կայծակնային մրցաշարի մյուս մասնակիցներին Լևոն Արոնյանը խաղը զիջեց 3 անգամ, սակայն հաղթեց 10 անգամ, հենց նա էլ դարձավ այս մրցաշարի առաջատար, որտեղ խաղացողների յուրաքանչյուրին 1 պարտիայի համար տրվում էր 5 րոպե։ Մինչ այդ Լևոն Արոնյանը հաղթել էր Grand Chess Tour-ի առաջ շախմատի մրցաշարում։ Կայծակնային մրցաշարում Լևոն Արոնյանը Գարի Կասպարովից բացի հաղթեց աշխարհի ևս 1 նախկին չեմպիոնի Հնդիկ Վիշվանաթան Անանդին և 1 փոխ չեմպիոնի ռուս Սերգեյ Կարյակինին։ Այժմ իր անհատական գործակիցներով ՖԻԴԵ-ի դասակարգման հաղորդակցությամբ Լևոն Արոնյանը զիջում է միայն աշխարհի չեմպիոն Մագնուս Կարլսենին, որին ի դեպ Grand Chess Tour-ի նախորդ մրցաշարում Լևոն Արոնյանը սևերով պարտվել էր։